Երբ մեզ թվում է, թե տունելի վերջում այլևս լույս չի երևում, ամեն ինչ այդպես չէ։ Ջան, շատ հաճելի է, որ եկել եք մեր կենտրոն։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիք ինձ ու ուզում էի շնորհակալություն հայտնել ձեզ, որ ձեր կյանքը սեն շատ կարևոր գործ եք նվիրել։ Շնորհակալ եմ շատ, բայց կա դրա հակառակ կողմը։ Դա ամենալավ կյանքն է, որը ես իմ համար չեմ ընտրել, բայց որը ինձ տրվել է։ Ոնց եք вообще դրան եկել։ 10 թվականին ծնվել է իմ երկրորդ տղան, ես 3 տղա ունեմ։ Մեծս 18 տարեկան է սա կդառնա։ Երկրորդը ծնվեց սուրբ թթվածնային քաղցով եւ որոշ ժամանակ անց Ֆրանսիա գնացին կեսո ամուսինս եւ այնտեղ այդ Փարիզի կենտրոնական կլինիկաներից մեկում դրեցին իրան դիագնոզը մանկական ուղեղային կաթված։ Այն որ ինքը դժվար էր ծնվել, ծանր էր ծնվել եւ այլն, մենք պատկերացնում էինք, որ խնդիրներ լինելու է, բայց որտեն սանը դիագնոզ լինելու, ճիշտ ասած չէին պատկերացնում։ Մի տարի անց, երբ որ ես հասկացա, որ իմ որևէ մասնագիտության, տեսեք ու մասնագիտություն ունեմ մագիստրատուրայի ավարտած, երկար ժամանակ ներդրել եմ իմ կրթության մեջ, երազելով դառնալ դասախոս համալսարան։ Եվ ինչ-որ պահի, որ հասկացա, որ չեմ կարողանալու զբաղվել իմ գործով, մտածեցի, որ ինչ կարելի է անել իմ նման մամաների իրար հետ հավաքելու, համայնք ստեղծելու, որ կարողանանք իրար օգնել, որտեղ կանոնիկային եւ բնում էի այս կենտրոններ տարբեր, հասկանում եք, որ կան մամաներ, օրինակ, որոնք ունեն շատ մեծ փորձ այս ոլորտում։ Իսկ այդ կենտրոնները արդեն կային մեր։ Կային պետական կենտրոններ, մասնավոր չկային, չէ։ Եվ իմ համար խնդիրը էր, որ ես տարբեր տեղեր լինելով տղայիս հետ ռեաբիլիտացիայի տեսնում էի, որ շատ հիվանդանոցային են մեր կենտրոնը։ Ուտենց ես որոշեցի ստեղծել իմ կենտրոնները։ Առաջինը ստեղծել եմ Հալաբյանի վրա։ Սա հետո արդեն դրանից հետո իմ քինադրել։ Երկու կենտրոն ունենք։ Երազիտուն 1, Երազիտուն 2։ Իսկ մի կենտրոնում ինչքան երեխա դուք կարաք։ Դե տեսեք, մենք 700-ից ավել բալիկներ ունենք եւ բոլորին ընդունում ենք, այսինքն եթե պետք է լինում նոր մասնագետներ ենք բերում եւ այլն։ Ծամր սենսոր մի սենյակն է, վերջերս ենք էլի կահավերել սարքել։ Իսկ ամենամեծ խնդիրը որ դուք ծենում եք որն է։ Ամենածանրը անշարժ երեխան է։ Կան որ այնքան ախտահարված է գլուխուղեղը, որ իրանք չեն կարողանում շարժել։ Շատ մեծ կապ ունի, որ մասնագետների հետ երեխեքն ունենան էմոցիոնալ կապ։ Օրինակ իմ տղան, ինքը քանի որ լավ մտավոր ունի, եթե ինքը թերապիստին չսիրեց, դու ուզում ես իրան խնդրի, ասա գարջան, ամենալավ բժիշկն ամենա, ինքը չի գնա։ Ինքը նենց կլարվի, որ այդ թերապիստը չի կարողանա իրան ոտքերը ձեռքերից առանց դալ։ Բայց եթե սիրեց, այսենց կպարտի ու կթողի իրան ծիսկ կծանեն ինչքան պետք է։ Թագավորությունը հզորանում էր, բայց մի օր ամեն ինչ հանկարծակի խավարեց, ծառերը չորացան, գետերը ցամաքեցին, երկրում ահ ու սարսափ էր։ Թագավորը փորձեց իր բանակով կանգնեցնել այդ չարուժին, բայց ապարդյուն։ Երկրի իմաստուններն արքային պատմեցին, որ չարայրի գավազանին կարող է միայն հայ Դավթի սուրը դիմադրել։ Դավիթից խոստացա, որ կվերադառնա, բայց կորչեց իր ուժի մեծ մասը և սկսեց որոնել իր թուրը։ Մարիան, քո հորինած Դավթի պատմությունը ոչ ոքի ախր հետաքրքիր չէ։ Այո, առաջինը որ մարդ գնանք, երեխաներ, ո՞րն է մեր առաջին մարզը։ Մեր առաջին մարզը, Մարիա։ Գեղարքունիք։ Monk 3 YouTube-յան ալիքը նկարահանել է հայկական հիասքանչ մուլտֆիլմ Հայ Դավթի հերոսությունների մասին, որը տեղի է ունեցել Հայաստանի տարբեր մարզերում։ Ամբողջական տարբերակը կցուցադրվի Cinema Star կինոթատրոնում դեկտեմբերի 4-ից։ Իսկ առաջի երկու սերիան կարող եք դիտել Monk 3 YouTube-յան ալիքով։
Մուլտֆիլմի ամբողջ եկամուտը կտրամադրվի Հայ մայրեր հիմնադրամին։ Իսկ իմ պապիկի անունը կրող հիմնադրամը կկրկնապատկի այդ գումարը։ Միացեք մեր այս բարի գործին եւ եկեք Cinema Star կինոթատրոն ամբողջ ընտանիքով։ Բացեմ մի փոքրիկ գաղտնիք։ Բարին վերջում հաղթելու է, իսկ Հայաստանը դեռ մնում է հերոսների հայրենիքը։ Կյանքը շարունակվում է։ Գիշերը չէ, լռել են բոլոր։ Համոքները չար, խոսքերը պատիվ, ջրերը մեղմի, երգում են օրով։ Պատահական չի, որ իմ անունը Սարգիս է։ Ինձ անվանել եմ իմ պապիկի պատվին։ Պապիկս եղել է այս դպրոցի տնօրենը շուրջ 45 տարի։ Երկրաշարժից հետո դպրոցը վերակառուցվել է իր անմիջական մասնակցությամբ։ Տասնյակ տարիներ հազարավոր երեխաներ ունեցել են հնարավորություն կրթություն ստանան այստեղ իմ պապիկի աջակցությամբ։ Իմ կարծիքով հերոսությունը կարող է ունենալ նաև այս տեսքը։ Թափառական ամեն ու տարագի, աստղերը խմբով, երգում են օրով։ Սիրտի մանդարտվի, Շարունակվում է նաև Սարգիս Կարապետյանի սերունդը։ Հիմա ես կպատմեմ իմ հերոսի մասին։ Իմ պապիկը ամբողջ իր կյանքը տրամադրել է մանկավարժության։ Ցավում եմ, որ նա մեզ հետ չի այսօր, բայց մենք պարտավոր ենք իր գործը շարունակել։ Սարգիս Կարապետյանի բարեգործական հիմնադրամը 2026 թվականի հովանավորելու է 100 ուսանողի առաջի տարվա վարձավճարը։ Հայաստանի ամեն մարզից ընտրվելու է 10 ուսանող։ Նմանատիպ կրթական ծրագրերը կլինեն շարունակական։